Ողջույն շատ սիրելի հայրենակիցներ։ Քիչ առաջ Սրբազանը նախ մինչև բուն խոսքին անդառնալը ասեմ, որ Վահագն Չախալյանին տվել են տնային կալանք, ազատ են արձակվել Մինաս Նովշաձյան, Տարոն Դավթյան, Միքայել Հովանիսյան և Սերգեյ Ամիրխանյան։ Քիչ առաջ Սրբազանը, երբ անդառնալով մի անձի և եթե կարելի ասել բնորոշում տվեց, մի շատ կարևոր խոսք ասաց, որ նրանք երևի թե զգում են, որ իշխանափոխությունը մոտ է։ Իրանց այցելությունից հետո, հատկապես ոստիկանների հետ շփվելուց հետո, եթե կարելի է իհարկե այդպես ասել, ես մի բան կարող եմ շատ վստահ ասել, որ նրանք ոչ թե մտավախություն ունեն կամ կասկածում են, որ իշխանափոխություն կլինի, այլ նրանք բոլորը այլևս համոզված են, որ իշխանափոխությունը լինելու է։ Եվ դա շատ ակնհայտ արտահայտված էր իրենց բոլորի վարքում, անկեղծ եմ ասում, բոլորի, ուներ տարբեր արտահայտումներ, տարբեր շերտերի մոտ, տարբեր պաշտոնյաների մոտ, բայց բոլորի մոտ կարմիր գծով գնում էր այդ նույն միտքը, որ միակ անհստակությունը, որ կար, դա վերաբերում էր միայն ու միայն ժամկետին, օրերի տարբերությանը, մնացածը բոլորի համար հստակ էր։ Այսօր առավոտյան մեր մշակույթի շատ սիրելի գործիչների հետ ուղևորվեցինք իրանց, այնտեղ էր նաև արդեն մեր ընկերը Գառնիկը, որին ևս թույլ չտվեցին մուտք գործել իրանց գյուղ, սակայն ինչպես գիտեք, մեզ թույլ չտվեցին ընդհանրապես ճանապարհով երթևեկենք, և գիտեք, որ մեր միակ ուզածը մեր գյուղի բնակիչներին, մերոնց ընդամենը այցելելն էր։ Մենք սրանից առաջ մոտ 2 ամիս ապրել ենք Ոսկեպարում, Կիրանցում, մենք կարելի ասել վերադառնում էինք մեր տուն, ու մենք այլ բանի համար չեն գնում ենտեղ, բոլորը դա շատ լավ գիտեին, մենք գնում էինք ուղակի մերոնց քաջալերելու, զորակցելու, թեպետ անկեղծորեն ասած, նրանք իրականում դրա կարիքը այդքան էլ չունեն, որովհետև այս ամենի հիմքում հենց իրանք են ընկած, մեզ մինչև այսօր իրանք են զորեղացրել, զորակցել, աջակցել, և ես սրա մասին բազմիցս ասել եմ, երբ մենք գնացինք Ոսկեպար, հետո Կիրանց, մենք ասում ենք, որ եկել ենք մերոնց աջակցելու, իրենց կողքին կանգնելու, միասին պայքարելու, բայց ամեն անգամ այնպես էր ստացվում, որ իրենք ավելի շատ էին մեզ աջակցում, քան մենք իրենց, և դա որևիցե կերպ չի փոխվել, և մեր միակ ցանկությունն ու նպատակը ուղղակի իրենց տեսակցելն էր մեր մշակույթի շատ սիրելի գործիչների հետ միասին, ուրիշ ոչ մի բան։ Բայց ամենակարևորը այստեղ գիտեք որն էր, ոստիկանների գրեթե ծանրակշիռ մեծամասնությունը բոլորը հաշտ ու համերաշխ էին մեր հետ, և մեզի շատ էին ուզում այդ փոփոխությունը, անկեղծ եմ ասում, բոլորը անխտիր, մեզանից շատ ռոպե էին հաշվում, մեզանից շատ սպասում էին մայիսի 26-ին, ուղիղ կոնկրետ օրը նշելով, բոլորը, բայց այդ նույնը ցավոք չեն կարող ասել նրանց ղեկավարների մասին, որոնց վարքի մեջ շատ վառ արտահայտված էր այդ վախը, սարսափը, տագնապը, տագնապը պայմանավորված նրանով, թե նրանք ինչ են արել մինչև այսօր,
եւ վախը, որ մենք կարող ենք վախը լինել իրենց հետ հաշտ, բայց այն արարքների համար, որոնք իրենք իրագործել են, իրենք երբեք չեն կարող լինել իրենք իրենց հետ հաշտ։ Եվ այս սարսափը դրանով էր պայմանավորված։ Եվ եղավ շատ մի ցավալի դեպք։ Մեր ընկերներից, լուսանկարիչներից արցախցի մի տղա, ով ուղղակի լուսանկարում էր, Դավիթ Ղարամանյանը, բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը մոտեցավ և ասեց, որ չնկարի, և երբ խոսեց, թե որտեղից է և ինչով է զբաղվում, և պատասխանը լսելով, որ Դավիթ Արցախից է, թեքվեց և ասեց, բա ինչու լքեցիք Արցախը։ Պատկերացնում եք, դա ասում են մի մարդ, ում պատասխանատվությունն էր, որ Արցախը մնար կանգուն, ում պատասխանատվությունն է, որ Տավուշը չհանձնվի, ում պատասխանատվությունն է, որ մենք բոլորս լինենք անվտանգ, ոչ միայն ֆիզիկապես, այլ նաև հոգևոր առումով։ Եվ այս իրադարձությունը ամբողջովին նկարագրում է մեր ողջ իրականությունը, որտեղ բարձրաստիճան պաշտոնյաներից որևիցե մեկը անգամ պատրաստ չի նվազագույն պատասխանատվություն ստանձնել։ Բոլորը մեղավոր են, անխտիր, բայց ոչ երբեք իրենք։ Եվ այդ նույնը պատրաստում են անել մեր գյուղի բնակիչների հետ։ Հայաթափում են գյուղերը և վերջում կանգնելու են այդ մարդկանց, ասեն, բայց ինչու լքեցիք ձեր գյուղերը։ Սա է ամբողջ իրականությունը։ Եվ ես իրենց բոլորին հրապարակայնորեն ասում եմ, խնդրում եմ, հորդորում եմ, մի արեք այնպիսի քայլեր, որից հետո դուք այլևս երբեք չեք լինելու հաշտինքները ձեր հետ։ Եթե այս շարժումը չունի ընդհանրապես անուններ, ունի փոխարենը ոգի, ուղղություն, արժեք, նպատակ, առաքելություն, բայց անուններ չունի, սակայն այն մարդիկ, որոնք գործում են մեր ինքնության դեմ, մեր պետականության դեմ, մեր ժողովրդի դեմ, միշտ իմացեք, նրանք ունեն հստակ անուններ, և եթե ոչ մենք, ապա պատմությունը նրանց երբեք չի ներելու, ոչ մի պարագայում, այդ մարդիկ ունեն անուններ, հետևաբար մի հարստացեք այդ անունների ցանկը, որը երբեք ոչ ոք ոչ մի պարագայում չի մոռանալու։ Եվ հավատացած եղեք, այն պատկերը, որ այսօր որ տեսանք, իրականում այնքան հուսադրող էր, այնքան մեծ էր այդ տարբերությունը, բարձրաստիճան մի փոքր, շատ փոքր խավ, որը սարսափի տագնապի մեջ է, և մի հսկայական ուժային համակարգ, որը ուղղակի հույսով սպասում է մայիսի 26-ին։ Եվ մենք լքելուց առաջ նրանց խոս տվեցինք, ասացինք, որ խոստանում ենք, որ այս պայքարը շատ մոտ ժամանակ անպայման հաջողելու է, և դուք այլևս պարտավորված չեք լինելու ապօրինի հրամաններ կատարելու այդ բեռը կրել և այդ պատասխանատվությունը կրեք, և ամեն առաջին ազատագրվող հենց դուք եք լինելու։ Մենք խոստացել ենք իրենց, և ես խոստանում եմ ձեզ բոլորին, որ անպայման այս շարժումը հաջողելու է, այլ տարբերական կա, մի էլ մտածեք, մի էլ քննարկեք։